Այսօր որևէ էական իրադարձություն չկատարվեց, որևէ կարևոր փաստ չբարձվեց, չբացահայտվեց, նա ուղղակի ընդացավ երկու ժամ դատաքննություն, որի ժամանակ քննիչը տվեց սուտ և միայն սուտ պատասխաններ իրեն հնչեցված հարցերին։ Ընդհանրապես ամեն ինչ շատ լավ է, նորմալ է։ Դատավարությունը դա հանցավոր նախաքննության տրամաբանական շարունակությունն է։ Կատարվել է հանցագործություն նախաքննության ընթացքում, կոտրվել է Արտակ Ղազարյանի սպանության փաստը, այն ներկայացվել է որպես ինքնասպանություն։ Դատաքննության ընթացքում դատավորը և երկու հանցագործ անձիկ, որոնք ներկայանում են որպես մեղադրողներ, ամեն կերպ ձգտում են կոծկել կեղծ նախաքննության, կոծկել այն փաստը, որ կատարվել է հանցավոր նախաքննություն, և կոծկել Ղազարյանի սպանության փաստը։